ձայնակ հատ բարի դրոն կարգավորությունը եւս տեղեկանա որ մենք աշխատանքային քննարկում ունենք եւ կազմակերպել աշխատանքային քննարկում այլ հարցեր չկան շատ բարի ելույթներ խնդրաբանում եմ նախ հայտարարությունը նոր քիչ առաջ ստացանք տեղեկություն քաղաքական հետապնդման նոր շրջափուլ է սկսվել 4 հոգի հայաբուխական դաշնակցության Արարատի մարզային կառույցից նորից ապօրինի գաղտնալսման հիմքերով բերմանային ընտրկել խոզարկություններ են իրականացվել երկեցից ավելի է մեղադրանքները որոնք ճշտում են բայց անկախ ամեն ինչից սա եւս մեկ անգամ կարիմ է որ մենք գործ ունենք հերթական բեմադրությունների հետ քաղաքական շարժառիթներով քրեական կամ իրավական ձևակերպումներով մարդկանց հետապնդումներ իրականացնելու։ Հիմա անդրադառնամ քննարկող օրենքի վերաբերյալ իմ դիրքորոշման։ Առաջին արձանագրումս նա է, որ օրենքի նախագծի այս ձևակերպումները բացարձակ չեն համապատասխանում թե իրավական որոշակյության սահմանադրական սկզբունքին, եւ թե իր մի շարք գործողությունների ժամանակ այդու նաև մերժումների պետական գաղտնիքի ստացման կամ թույլտվության տրամադրման հիմքերի առումով անհամաչափ սահմանափակումներ են կիրառում իսկ առանձին դեպքում ուղղակի հնարավորություն է բացվում հենց պետական գաղտնիքը ոչ պետության շահերին օգտագործելու միջոցով օրինակ երբ որ օգտագործում է գիտական հետազոտությունների համար առանց կոնկրետացնելու ստացվում որ մեկը կարող է դրամաշնոր շահել օտարին դրա այդ դրամաշնորի շրջանակներում դիմի ստանա թույլտվությունը եւ մտի պետական գաղտնիք սկսի ուսումնասիրելու արտահայտել իր պատվիրատուի տեղեկությունները որևէ արգելք այդ առումով օրենքի նախագծի այս տարբերակում չկա երկրորդը Ակնհայտ է, որ մենք արդեն իրավակիրար պրակտիկայում գործունենք լուրջ խնդիրների հետ կապված, մասնավորապես անձի անձնական տվյալների եւ պետական գաղտնիք համարվող հասկացությունների հետ։ Ամենաարտահայտիչ օրինակը անցանկալի անձ համարվող անձանց վերաբերյալ տեղեկություններն են, որոնց մի մասով ի դեպ հիմա դատական գործեր են գնում։ Երբ որ ասում է անձը դիմում է ասում է լավ ինչի մեջ եք ինձ մեղադրում ձեր մոտ եղած տեղեկատվությունը գուցե սխալ է ես այդ արարքը չեմ արել ասում է չենք կարող քեզ տալ որովհետև դա գաղտնիք է բայց դու իրավունք չունես մտնել Հայաստան երբ որ ասում է լավ գոնե ասեք մոտավոր շրջանակները ինչ եմ արել ասում է չենք կարող ասել որովհետև եթե ասենք կբացահայտենք պետական գաղտնիք բայց դու չես կարող մտնել Հայաստան։ Ո՞վ է որոշում կայացնողը։ Այն մարմինը, որը ենթակա է գործադիր իշխանության ղեկավարին։ Մեզ օրենքով դու գործադիր իշխանության ղեկավարին տալիս եք, ընդ որում անձերից վերանում եմ ես։ Գործադիր իշխանության ղեկավարին տալիս եք օրենքի ուժով թույլտվություն, իսկ մնացածներին այդ գործադիր իշխանության ղեկավարին ընտրող անձին չեք տալիս։ Հետո ասում եք անձ դու մի հատ արի ներկայացի մենք էլ մի հատ ստուգումների միջոցով բարձենք ընդհանրապես դուք հոգեկան խանգարում ունեք թե չէ օրինակ հա կամ շիզոֆրենիայով տարապում եք թե չէ որտեվ պետական գաղտնիքի գործող օրենքի շրջանակներում այդ հիվանդությունների ցանկի մեջ մտած են դրանք հիմա հարց է առաջանում այդ օրենքի ուժով տվող անձանց բարձել եք կարող է իրանկել են այդ հիվանդությունների դեր Բայց եթե չեք բարձել, օրենքի ուժով տալիս եք այն մարմնին կամ այն անձանց, ովքեր որ ընտրում են այդ մարդկանց, նրանց ինչի օրենքի ուժով չեք տալիս։ Եթե վերաբերմունքն այնպիսին է, որ կանխավարկածն այնպիսին է, որ ի սկզբանե ազգային ժողովի պատգամավոր կարող է ընտրվել մարդ, որը իր գործողություններով կարող է սպառնալիք հանդիսանալ ազգային անվտանգության ծառայությանը կամ շահերին, Ապա այդ դեպքում ավելի լավ է կանխարգելել նրա մուտքը այդ մարմին։ Այլ ոչ թե գա մարմին, իրա
գործողություններ նանի, վնասը պատճառը, հետո նոր սկսեք արգել։ Բարոն Մինասյան, ո՞նց։ Շատ պարզ, մտնենք սահմանադրական փոփոխություններով, պարոն Վարդանյան, որտեղ ես ինքս էլ այսօր համոզված եմ եւ հիմա բարձրաձայն եմ ասում, այնքան պատգամավորներ կան, որոնց վերաբերյալ ես հիմնավոր կասկածներ ունեմ, ես էլ, որ իրենք չեն սպասարկում Հայաստանի շահը, ես էլ, բայց հիմա ազգային անվտանգության ծառայությունը նենց համակարծիք եմ ձեր հետ հարցը չէ, ես էլ եմ ասում, եթե համակարծիք եք, դե հիմա ասենք ազգային անվտանգության ծառայություն, հարգարժան ծառայության անձնակազմ, միչև այսօր ի՞նչ է կարել այդ ուղղությամ, ես գրավոր պատասխան ունեմ, ոչ մի բան։ Գրավոր իրենց դիմել եմ, ասել եմ այսքան ժամանակ, կա որևէ պատգամավոր, որ իր ստուգողական արցունքներով բացահայտել է, որ իր գործողությունները հակասում է ազգային անվտանգությանը, երկրի պետական շահին, եւ միջոցներ եք ձեռնարկել հետ կանչելու այդ թույլտվությունը։ Պատասխան՝ զրո։ Հիմա հա, ես միշտ հաճել եմ լսել, հիմա ավարտ շատ հաճել են նաև տեսնել ձեզ հանձնաժողովրդին, բայց որենքի ընդունվելի գորենքի հետ կապված շուրբան կարող եմ ես ասեք, ինչպես ընդունվելի գորենքի հետ կապված կարող եմ շուրբան ասել, ուղիղ գորենքի հետ կապված են ես իմ բարձրացած հարցադրումները, որովհետև այդ բոլոր հարցերին պատասխան չի տալիս ես նախագիծ հակառակը, ավելի մի նոր շփոթ է ստեղծել, սկսած նրանից, որ ըստ այս օրենքի ամեն ինչ համարվում է պետական գաղտնիք, ամեն ինչ Կոշիկի ռազմերն է համարվում անկան պետական գաղտնիք պաշտպանվող անձի, ոչ թե պարզ քաղաքացու։ Եվ դրանից ելնելով այդ հարցին պարոն Հարությունյանը առադառնա, էլի եզապաշիչ չէ, դուք այս վերջի բանը կապած։ Եվ Կոշիկի չափ։ Ավարտելով խոսքս ասեմ, որ այս փաթեթը որքան էլ որ ազգային անվտանգության ծառայության հարգարժան մեր գործընկերները հիմնավորում են այն հանգամանքով, որ չափազանց կարևոր է գաղտնագրման, դասակարգման սկզբունքները, տեղեկատվության, գաղտնության աստիճանի եւ դրանով պայմանավորված ազգային անվտանգության շահերին սպառնալիքների գնահատումը, որքան էլ կարևոր է, այն ամենայնիվ պահանջում է, որպեսզի դրանք այնքան հստակ եւ չափելի լինեն, որպեսզի կանխատեսելի լինի ցանկացած անձի համար իր որ արարքը, որ գործողությունն է, որ սպառնում է Հայաստանի Հանրապետությանը եւ կդատապարտվի, եթե այդպիսի բան անի, այլ ոչ թե անորոշ միա ձևակերպումների շարան թողեք, որի արդյունքում քաղաքական իշխանության ներկայ ցանկացած անձ, նորից եմ կրկնում, ցանկացած անձ իր շրջանակներում կարող է օգտագործել այս օրենքը եւ սկսած տեղեկատվության սահմանափակումից առավարտված դատապարտումով իրականացնի գործողություն։ Այս նախագծը չի բավարարում մեր թե իրավական տեխնիկայի, թե կանոնների եւ թե նաեւ համանդրության պետապնդող նպատակներ։ Շնորհակալություն, այլ ելույթներ։ Ձեզ հնարավորություն կան, ելույթներ չկան, եզրափակ